Հա ժողովուրդը հարցեր ունի ոչ միայն երկրի ներսում, թե ով, ինչու եւ ինչպես բերեց այս պատերազմը, այլեւ հարցեր ունի երկրից դուրս, թե ինչու եւ ինչպես քաղաքակիրթ աշխարը 21-րդ դարում հանդուրժեց, այսպիսով անուղակի խրախուսեց ադրբեջանա-թուրքական գործակցությամբ իրականացված պատերազմական հանցագործությունները, մարդու իրավունքների կոպտագույն խախտումները, ագրեսիայի զորդարձած Արցախի եւ Հայաստանի հանրապետությունների քաղաքացիների նկատմամբ. Այդ ամենը վկայող հազարավոր անհերքելի ապացույցներ ու փաստեր են հրապարակվել. Նոր պատերազմները հնարավոր է եւ պետք է կանխել, բայց դրա համար նախ եւ առաջ հարկ է բաց աչքերով եւ ուղիղ նայել իրականությանը, խոսել ազնվորեն եւ արդար լինել անհերքելի փաստերի հետ առնչվելիս, իսկ որ ամենակարևորն է, խոսելուց զատ գործել անհապաղ, քանի որ դրանից են կախված հազարավոր մարդկային կյանքեր։ Հարավային Կովկասում հայ ժողովուրդը ուզում է հարատև խաղաղություն, կայունություն եւ զարգացում, որոնց հիմքում ոչ թե ռազմական ճանապարհով խնդիրը լուծված համարողների եւ հայերի գետտոյացում տնչացողների պատկերացումներն են, այլ միջազգային իրավունքի արկանորմերը, իրական փոխզիջումները եւ արժանապատվությունը։ Այսօր էլ 44-օրյա պատերազմից ավելի քան 1 տարի անց չափազանց մտահոգիչ է Սյունիքի եւ ոչ միայն Սյունիքի շուրջ ստեղծված իրադրությունը, դատապարտել էին Հայաստանի տարածքային ամբողջականության խախտման դեպքերը։ Իրադարձությունները նման ընթացք են ստացել Հայաստանի կապիտուլյանտ եւ անպատիվ իշխանությունների հանցավոր անգործության, իրադրության ոչ ճիշտ գնահատման, պետական կառավարման եւ ամենտանգային համակարգում իրենց իսկ կողմից ստեղծված խոր ճգնաժամի եւ վերջին պատերազմի կործանարար արդյունքների հետևանքով։ Սրանք այդպես էլ չհասկացան, որ պետական պաշտոնյայի խոսքը, հատկապես բարձր պաշտոն զբաղեցնողների, լսում են ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս։ Բազմաթիվ են դեպքերը, երբ սրանց անհերատես մտքերը, սեփական ճակատագրական սխալները կոզկելու անհեթեթ պնդումներն այնուհետև օգտագործվում են Հայաստանի Հանրապետության շահերի դեմ։ Այս վիճակում, երբ մեր հասարակությունը չի կարողանում հաղթահարել հետպատերազմյան շոկը, վախերը, ընդճախտային տրամադրությունները եւ դառնում է հարմարվող պասիվ դիտորդի դերսն առնում, քաղաքական ուժերն ու առաջնորդները, ինչպես նաև նրանց աջակիցները, հայրենանվեր երիտասարդները պետք է երկրում փոխեն նման տրամադրությունները, հասարակությանը դուրս բերեն այս վտանգավոր թմբիրից։ Մարդկանց ուժերի, սպասումների, ոգևորության ալիքի վրա իշխանության եկած անհայրենիք պոպուլիստները շատ արագ մոռացան բոլոր խոստումները եւ ամենազազրալի մեթոդներով, հակասահմանադրական քայլերով ասպատակում են մեր պետությունում։ Ինչպես հայտնի է եւ մարդկության պատմության մեջ բազմիցս ապացուցված, պոպուլիզմից բռնապետություն մեկ քայլ է։ Երկիրը կառավարելու անընդունակ անգրագետ մեծամիտ պոպուլիստները սեփական ձախողումներ արդարացնելու նպատակով մարդկանց շարունակաբար ստերով կերակրելու վաղուց հայտնի ձևն են օգտագործում, հրապարակ նետելով ամեն ինչում նախկիններն են մեղավոր թեզը, որպեսզի ժամանակ շահեն դեպի ավտորիտար ռեժիմ տանող ճանապարհին, իրենց դիրքերն ավելի ամրապնդելու, պատասխանատվությունից խուսափելու համար։ Նրանց արդեն բավարար չեն զավթած գործադիր եւ օրենդիր իշխանությունները, տևական ժամանակ արձակում են իրականացնում դատական իշխանության եւ մամուլի դեմ, ժողովրդի անունը անդադար շահարկելով, իբր ժողովրդին ծառայող ու հաշվետու իշխանությունները կարճ ժամանակ հետո սկսեցին նույն ժողովրդի թիկունքում թաքուն որոշումներ կայացնել, գաղտնի բանակցություններ վարել եւ ցինիկաբար հայտարարել, թե լավ ենք անում։
Գործող վարչախմբի հակաօրինական, հակասահմանադրական քայլերը տեղի են ունենում սահմանադրության պահպանման ապահովմանը կոչված նախագահական ինստիտուտի վախվորած կեցվածքի հանցավոր լռության, որոշ դեպքերում համագործակցության պայմաններում, ինչպես նաև միջազգային և տեղական համապատասխան կազմակերպությունների դիվանագիտական ներկայացությունների աչքի առջև, որոնք հանդուրժում են սրանց ակնհայտ հակաժողովրդավարական, հակաօրինական որոշումներն ու գործողությունները, երբ տարիներ առաջ լուն ուղտ կսարքեին, միջազգային հարթակներում աղմուկ կբարձրացնեին, զեկուրսներ կգրեին, հարցազրույցներ կտային։ Պատահականություն է սա։ Արդյոք այսպիսով մինչև այժմ անուղղակի չէին խրախուսում և չեն խրախուսում այս ամենը և ինչ գին ունի սրանց այդ լռությունը։ Իրենց համար չգիտեմ, բայց մեր պետության ու ժողովրդի համար անասելի մեծ գին առեցավ ընդհուպ մինչև մեր հայրենիքի մի հատվածի կորուստը և հազարավոր երիտասարդների կյանքեր Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը հասցված մեծ հարված։ Արդյունքում ստացվեց, որ այսպես կոչված չտվողը տվեց ամեն ինչ և միջև հիմա տալիս է։ Իր համար տալը հեշտ է, քանզի վերցնելու համար իր և իր ընկերների արյունը թափված չէ, քանզի իր հոգու մեջ հայրենիքը գերագույն արժեք չէ, քանզի իր աթոռը բարեկեցությունը, հիվանդագին ամբիցիաները, նյութական շահերը վեր են դասվում հայրական տնից, պապերի գերեզմաններից, զավակների դպրոցից և Աստծո տաճարներից։ Իր համար հեշտ է, իսկ քեզ համար հայ ժողովուրդ, հեշտ է հետևել, թե ինչպես են լիկվիդացիոն գներով քեզ հանել գեոպոլիտիկ աճուրդի, թե ինչպես է երեխաների դպրոցի ճանապարհը անցնում ադրբեջանական զինվորների, հայացքների ու ավտոմատների ներքո, թե ինչպես է որդիներիդ թափած արյունը ջուր դառնում, իսկ ավելի ճիշտ նավթ ու բենզին, թե ինչպես են հինավուրց մեր ժողովրդից փորձում կերտել մանկուրտների հանրույթ։ Եվ այս ամենից հետո խաղաղասերը ձևանում մեկը, ով խաղաղության համար կռիվ չի տվել, չգիտի դրագինը։ Խաղաղասերը ձևանում մեկը, ով պատերազմի բողով չի անցել, փոխարենը բերել է աղետալի պատերազմ մեր երկրի և ժողովրդի գլխին։ Թշնամին սուրը դրել է մեր վզին։ Հաղթանակից արփած հիմա էլ ամբողջ Հայաստանն է ուզում, իսկ սրանք ծնկաչոք խաղաղություն են մրում մեր զավակների դահիճներից, որ այս պահին էլ իրենց բանտերում խոշտանգում ու սպանում են հայ գերիներին, թքած ունենալով միջազգային իրավունքի և մարդկային բարոյականության բոլոր նորմերի վրա։